Պարոն Ախոյան, արդեն 100 օր է լրացավ, որ Նիկոլ Փաշինյանը վարչապետը ամփոփվելու է այդ 100 օրը։ Ինչ փոփոխություններ եք նկատում, ինչպես դուք կամփոփեք այդ 100 օրը։ Ես 100 օրը ուղղակի կանվանեմ ապամոնտաժման 100 օր։ Ինչը շինարար է, գիտեք ինչ, մեկ-մեկ հիմնականում կառուցում ենք, բայց մեկ-մեկ էլ ապամոնտաժում ենք, ստացվում է նաև այդպես, որպեսզի նոր կառուցենք։ Կառուցելու համար հաճախ շենքին հարկավոր է լինում 3 տարի, ապա նույն շենքը ապամոնտաժելու համար 100 օր երևի էլի։ Հիմա գիտեք, կոնկրետ գործողություններ, կոնկրետ ինչ-որ տնտեսության մեջ փոփոխություններ չեմ նկատում, չկա ընդհանրապես։ Ուզենամ շեշտեմ 2 օր առաջ կատարված դեպքերից մեկը, երբ որ համասեռամոլները արդեն դա մտնում են ոստիկան են ծեծում, կամ մտնում են ոստիկանություն, ինձ համար անընդունելի է, ավանդական արժեքների կրող ազգը իրավունք չունի նման վարկանից, ազգի մեջ չի կարելի նման բան։ Մենք չպիտի նմանվենք մեկ այլ երկրի, կամ այդքան դեռ չենք առաջ գնացել, որ մենք հանդուրժենք նաև ոչ ազգային, ասենք, դրսևորումները, հա։ Մի քիչ ես սկսել եմ վախենալ, տղեք, ուշքի եկի, ինչ է նշանակում սա։ Երկրորդը, կան հույսեր, իհարկե, շատ, այսպես ասեմ, ես ընթացքում կոպիտ ասած դիխլաֆոսը վերցրած, փչեցին և բոլոր, ասենք, մարիաները համարյա վերացրեցին, կառուցելու ժամանակը, եկեք ես փոխեք մի քիչ, հա, էներգիան այդ ամեն ինչը ծախսենք, ոչ թե ապամոնտաժելու, այլ կառուցելու։ Հաստորեն այսօր ինչ է տեղ ունենում, այսօր ես չեմ մեղադրում, հասկանում, գեներ մեր երկրում տղերքը հայտնվել են միգուցե մուտիլոկեքի խաշվելուն, ես հաստատ համոզված եմ, որ մի եռապատկվել կամ քառապատկվել են կներեք բառը այդ պետք ադարձում, մուտիլոկեքը ես երկրում, գիտեք ինչ է տեղ ունեցել, այսօր բոլորը սկսել են ինչ-որ վրեժներ լուծել, այն ներքևից մինչև վերև, վրեժ են, զբաղաց ենք վրեժ լուծելու, ով ու վրա ինչ չի կարողացել անի, իմը փորձում է անել, հիմա արդիկ իրենց էներգիան իրենց, ասենք այդ բանը ծախսում է, ոչ թե աշխատելու, այլ պրոբլեմներ լուծելու մեջ, պետք է կանոնակարգել, կարևոր է չոկել, անջատել, ասենք ոչ կարևորից, գլխավորը երկրորդականից և գնալ առաջ, լուրջ անելիքներ ունենք, իհարկե ցանկանում եմ, որ շատ շուտ այսպես կարողանանք ուրեմն հավաքվել, հա, և սկսել երկիրը կառուցելու մասին, ես էլ իրենց հետ միասին, և խնդրում եմ ամենակարևորը, որ հաշվի առնեն հին մասնագետների փորձը, մենակ երիտասարդներով չի լինի, իհարկե ավելի նրանք ավելի ոնց ասած մաքուր են, ավելի այսպես ասած մեջները մի տեսակ բյուրերի ասած մաքրություն կա, բայց դրա դա քիչ է, այսօր բավարար չէ, կան լուրջ մասնագետներ, ովքեր որ կարող են օգնել, կարող են օգտակար լինել, և այսպես մի անգամից հրաժարվել կստացի վախում, իսկ վախումը վատ բան է, պետք է տանցումային այդ բաները շատ փափուկ լինի, ցանկանում եմ մեր կառավարությանը, մեր իշխանություններին ավելի սենց ոնց ասած լցվեն գործի, շատ անելիքներ կա, աստված ուժը կորով, որպեսզի կարողանանք դուրս գանք այս վիճակից, դեռ ոչ մի տեղ ինչ-որ արտարոց բան չենք տեսնում, հա, գիտենք, որ բավականին արատավոր երևույթներ այլևս չկան, ինչպիսիներ ասենք խայտառակ էին կապված ճանապարհային ոստիկանության վարկածի և այլը և այլն այսքան, ընդհուպ մինչև են ամենաթեթև տեղ, որ մոտենում ենք կոպիտ ասած առանց որևից է բանի հարցեր լուծվում, չկա այսօր, ողջունում եմ, շնորհակալ եմ դրա համար, բայց դրա հետ զուգեռ անմիջապես պետք է լցվել կառուցելու գործը, սա երբ մտածել պետական անվտանգության մասին, մենք այսօր շրջապատված ենք մեծ երկտերությունով, տարածաշրջանը հեշտ տարածաշրջաններից մեկը չի, մենք նաև վտանգված ենք, մենք այսօր աշխարհակահական մեր դիրքը ունենալու պատճառով, դրա համար ես ուրեմն կուզեմ, որպեսզի ավելի շրջայաց լինել, աշխարհայացը մեծացնել և սկսել, ասենք, վարել այնպիսի քաղաքականություն և բնականաբար չմոռանալով մեր դաշտակից ընկերներին, խոսքս հապտի մասին է, խոսքս ասենք մնացած անվտանգության խնդիրների վերաբերյալ, այսքան բան։